Օգոստոսի 25-ին Հայաստանյան քաղաքական կուսակցությունների եւ քաղաքացիական հանրության որոշ ներկայացուցիչներ հանդիպում ունեցան Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչների հետ, ովքեր մասնագիտական տեսակետ ներկայացրին սահմանադրության նոր նախագծի շուրջ։ Ազգային ժողովի հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը, ներկայացնելով կուսակցության տեսակետը փոփոխությունների շուրջ, ասաց, որ դրանք միտված են Սերժ Սարգսյանի իշխանության վերարտադրմանը։ Միակ նպատակը երրորդ անգամ նախագահ ընտրվելու սահմանադրական արգելքը շրջանցելն է։ Սա է միակ պատճառը, թե ինչու են Սերժ Սարգսյանն ու իր թիմը պատրաստվում իրականացնել այս փոփոխությունները։ Զուրաբյանը Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչներին ասաց, որ մեր հանրության մեջ չկա կոնսենսուս, համաձայնություն սահմանադրական փոփոխությունների շուրջ։ Նա հիշեցրեց Գագիկ Ծառուկյանի ու Սերժ Սարգսյանի միջև եղած քաղաքական հակամարտությունը։ Գագիկ Ծառուկյան, the head of the Prosperous Armenia, left the party. Գագիկ Ծառուկյանը լքեց քաղաքականություն եւ ընդդիմության ներկայացուցիչների դեմ տերրորիստական հարձակման հետևանքով ոչնչացվեց այդ դաշինքը, որ դեմ էր հանդես գալի սահմանադրական փոփոխություններին։ Սա է այն ճանապարհը, որով պետք է կառուցվի կոնսենսուսը։ Հանձնաժողովի ներկայացուցիչները պատասխանեցին, որ իրենք իրավասու չեն գնահատական տալ նման հարցերին։ Political consensus is established. Մեր գործը չէ, թե ինչպես է սահմանվում քաղաքական կոնսենսուսը։ Սա հետաքրքիր տեսակետ է, բայց սա այն խնդիրը չէ, որին ես կամ իմ գոլեգաները կարող են պատասխանել։ Զուրաբյանի հայտարարությունները դուր չէին եկել ազգային ժողովի հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանին։ Մարդ, եթե տեսնում է ինքը իր կուսակցությունում անելիք չունի, սկսում է մտնել ուրիշի դաշտեր։ Ծառուկյանի մեկնաբանությունը ինքը Ծառուկյանը կտա։ Ինչ գործ ունի ինքը մտնում է, թե ինչի համար է Ծառուկյանը հերացվել։ Ծառուկյանը եւ ապակողնորոշում է մարդկանց, զարմանում է մարդկանց վրա, որ որևէ առիթ բաց չեն թողում իրենց երկրի պետականության հեղինակության հետ խաղալ միջազգային կազմակերպությունների մոտ եւ առավել եւս դրսում։ Քննարկումների մեծ առարկա էր սահմանադրական փոփոխությունների նախագծի 89-րդ հոդվածի 4-րդ կետը, որով սահմանվում է, որ եթե ազգային ժողովի ընտրությունների առաջին փուլի արդյունքում կայուն խորհրդարանական մեծամասնություն չի ձևավորվում, ապա անցկացվում է քվեարկության երկրորդ փուլ, որին մասնակցում են առավելագույն ձայներ ստացած երկու կուսակցությունները կամ կուսակցությունների դաշինքները։ Մենք ցանկանայինք իմանալ ձեր տեսլականը, ձեր գնահատականը, ինչպես է հնարավոր հանել այդ մտահոգությունը, որ մենք քաղաքական ուժ կարող է ունենալ քաղաքական մենաշնոր։ Այս դրույթի մասով Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչները մտահոգություններ էին հայտնել, սակայն 3 հանձնաժողովի ներկայացուցիչների եւ Սերժ Սարգսյանի հանդիպումից հետո նախագահի մամուլի գրասենյակը հայտարարություն տարածեց, որ քննարկվող նախագծի կապակցությամբ սկզբունքային տարաձայնություններ հանձնաժողովի հետ չկան։ Այսօր էլ հանձնաժողովի ավստրիացի ներկայացուցիչը հայտարարեց, որ իրենք հանգել են ընդհանուր ըմբռնման այս հարցի շուրջ։ Կայանության հաստատման պայմանները տարբեր են երկրից երկիր, եւ պատասխանները եւս պետք է տարբեր լինեն։ Քննարկման մասնակիցների հարցերի մեծ մասին հանձնաժողովի անդամները պատասխանում էին, որ իրենք միայն իրենց տրված տեքստի մասին կարող են խոսել։ Այսպիսի պատասխան տրվեց նաև Բացահասարակություններ հիմնադրամ Հայաստան կազմակերպության ղեկավար Լարիսա Մինասյանի հարցին, ով փորձեց պարզել, թե արդյոք հանձնաժողովի անդամները տեղյակ են, թե հայաստանյան հանրության մեջ կա փոփոխությունների պահանջ, եւ արդյոք վստահության նման ցածր պայմաններում կարելի է անցկացնել սահմանադրական փոփոխություններ։ Չեք անցկացնի քաղաքացիական նախաձեռնության ներկայացուցիչ Արմեն Գրիգորյանը դիմելով Վենետիկի հանձնաժողովի անդամներին ասաց, որ նրանց դիտարկումները շատ մոտ են նախագահականից հնչող կարծիքներին եւ հանձնաժողովի անդամները լավ կանեին սահմանադրական փոփոխությունների տեքստը երկրում տիրող վիճակի համատեքստից դուրս չդիտարկեին։ Սովետական միությունն ու Հյուսիսային Կորեան ամենակայուն պետություններն էին, սակայն երբեք նրանք չեն եղել ժողովրդավարական պետություններ։ Վենետիկի հանձնաժողովի հետ հանդիպումից հետո էլ խորհրդարանի ժառանգություն խմբակցության ղեկավարը վստահ չէր, ինքը կողմ է թե դեմ սահմանադրական փոփոխություններին։ Ես կողմ եմ, որպեսզի գնալ քննարկումների, պայքարել սկզբունքների համար եւ կրկնում եմ։ Այո, կամ ոչ, երբեք ոչ, չի ամենավերջի պահին նույնիսկ ասեմ։ Իսկ դաշնակցական Արմեն Ռուստամյանը վստահություն հայտնեց, որ սահմանադրական փոփոխությունները ճանապարհ են դեպի Հայաստանի ժողովրդավարացում։ Եթե մենք ասում ենք ոչ այս փոփոխությանը, պահպանում ենք այն ինչ-որ գոյությունը, որից դժգոհում են բոլորը դեպի մինչև հիմա։ Նույն ընդդիմությունը դժգոհում է հենց այս համակարգի բերած պատուղներից։
Ազգային ժողովի հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը վստահություն հայտնեց, որ սահմանադրական փոփոխությունների դեմ հանդես եկող բոլոր ուժերը միավորվելու են ոչի պայքարում։ Նա նաև տեղեկացրեց, որ այսօր առավոտյան զանգ է ստացել նախագահի աշխատակազմի ղեկավարից և Սերժ Սարգսյանի անունից առաջարկություն է ստացել։ Չորեքշաբթի օրը, երբ որ ինքը սկսելու է կոնսուլտացիաների շարքը, սկսել այդ շարքը հենց հայազգային կոնգրեսով։ Ես պատասխանել եմ հետևյալը։ Ես ասել եմ, որ մենք շատ լավ հասկանում ենք սահմանադրական այս ամբողջ գործընթացի նպատակը։ Այդ նպատակը մենք համարում ենք անընդունելի և դրա մասին մեր հանրային դիրքորոշումը հայտնել ենք։ Եվ մենք վստահ ենք, որ որևէ խոսակցություն հայտարումով իմաստ չունի, քանի որ այդ նպատակը միևնույն է չի փոխվելու։ Իսկ Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչները այլ հանդիպումներ այլևս հանրության հետ չեն ունենա։ Հանձնաժողովի փորձագետ Քրիստոֆ Գրաբենվարտերը հանդիպան վերջում ասաց, որ նախագծի վերջնական տարբերակը գնահատելով կտան նաև իրենց նախավերջնական գնահատումը սեպտեմբերի կեսին։ Նա ասաց, որ այսի ընթացքում իրենք տպավորություններ են հավաքում, նոր տեղեկություն ստանում, որը հաշվի առնվելու նոր փաստաթղթում։ Իսկ վերջնական գնահատականը տրվելու է հոկտեմբերի վերջին։